Թուրքը եկել չոքել ա մեր բկին, պետք է վերացնենք թուրքին։ Ինչ ձևով վերացնենք, որ համախմբվենք, համախմբվենք։ Եկել ա չոքել ա մեր բկին, մեր հողն ու ջուրն ա ուզում։ Что вы говорите? Նիկոլը թուրք ա, որը քեզ ասում ես։ Նիկոլը Լավ, լավ, ժողովուրդ, լավ։ Չի կարելի, քեզ պատերազմում է։ Երևի 5000 տվել է։ Ախր Նիկոլը քու պեսների պիտի վտարի, որպես Նիկոլի նման մարդ որ չկա։ Խորոված ամեն ինչ գինի խմեք, որ էդակ ընտրություններին ձայն տաք։ Բա ուրա, իրեք անգամ թանկ են ծախում այդ խորովածը, իրեք անգամ։ Փաշինյանը ասում է խաղաղություն են բերել ձեր։ Ինչ խաղաղություն։ Թուրքն եկել չոքել ա մեր բկին։ Ինչ խաղաղություն։ Թուրքին ես պապենական գիտեմ։ Թուրքի ձեռի պոպոկը չի ուտվի։ Թուրքի ձեռի պոպոկը չուտվի, դա վարվար ա, բարբարոսա, թալանիչ ա։ Պատմությունը կարդացրեք, թուրքին պետք է սատկացվի։ Նա չի հասկանում, հիմի խաբում ա Փաշինյանին, էլ չի իմանում Փաշինյանը, որ էս հողերը լրիվ վաճառեց, վաղը իր վիզը առաջին ա կտրելու։ Դավաճանին ոչ մի մարդ, ոչ մի երկիր, ոչ մի դարուն չեն պահ։ Հենց խոսքերը քաշում են դավաճանից, վիզը կտրում են։ Հավաքի, հավաքի, ստեղից գնա, հավաքի։